Բարև ձեզ։ ՀՀ առևտուրի 7 համակարգը թույլ է տալիս ավտոմատացնել մանրածախ խանութը, որն ունի մեծ թվով վաճառքի կետեր։ Դրամարկղեր։ Եթե անհրաժեշտ է արագ սպասարկել հաճախորդների հերթը, օրինակ մթերային խանութներում, ապա խորհուրդ է տրվում օգտագործել դրա համար հատուկ մշակված վաճառակետ Point of Sale աշխատատեղը։ Աշխատատեղը թույլ է տալիս բացել և փակել օրվա հերթափոխը, արագ ձևավորել վաճառքի և վերադարձի կտրոնները, ընդունել հաճախորդից կանխիկ և անկանխիկ վճարումները, տպել ՀԴՄ կտրոնը, տպել թերմոտպիչով ապրանքային կտրոնը, տպել ՀԴՄ-ով թղթային ժապավենի վրա X և Z հաշվետվությունները, հերթափոխը փակելուց ձևավորել ամփոփ հաշվետվությունը։ Վաճառակետ Point of Sale աշխատատեղը կարելի է բացել ուղորդչից կամ գլխավոր էջից։ Այն բաղկացած է 5 հրամաններից, որոնք պատկերված են սալիկների տեսքով։ Փոխենք օգտագործողին և մտնենք համակարգ վաճառող գանձապահի իրավասությամբ։ Առաջին հրամանով բացվում է վաճառքի գրանցման պատուհանը։ Հերթափոխի սկզբում համակարգը զգուշացնում է վաճառող գանձապահին, որ անհրաժեշտ է հաստատել հերթափոխի բացումը։ Լրացուցիչ ցուցադրվում է դրամարկղում հերթափոխի սկզբի առկա կանխիկ գումարը, անցումային մնացորդը։ Հաստատենք հերթափոխի սկիզբը։ Ծանոթանանք պատուհանի կառուցվածքին նախապես ձևավորված վաճառքի օրինակով։ Վաճառքի պատուհանը ունի պարզ կառուցվածք և հղկված է վաճառող գանձապահի աշխատանքի համար։ Վաճառքի գրանցման բոլոր անհրաժեշտ գործողությունները հասանելի են մեկ պատուհանում։ Պատուհանը բաղկացած է ապրանքների անվանացանկից, ընթացիկ տողի վահանակներից և կուտակային քարտի տվյալների վահանակներից, հրամանների բաժնից, հանրագումարների և կարգավիճակի վահանակներից։ Ընթացիկ տողի վահանակում հարմար տեսքով պատկերվում են անվանացանկի ակտիվ տողի վերաբերել մանրամաս հնտեղեկությունը։ Կարգավիճակի վահանակը ծառայում է լրացուցիչ համակարգային տվյալների պատկերման համար, դրանք են ապրանքացանկի տողերի թիվը, քանաքսյան հանրագումարը, համակարգի օգտագործողի անվանումը, հերթափոխի համարը և սկիզբը, ընթացիկ օրը և ժամը։ Հրամանների վահանակում գտնվող կոճակներն ունեն մեծ չափեր, ինչը հնարավոր է դարձնում օգտագործողի համար սենսորային էկրանի կիրառումը, այսինքն աշխատանքն առանց տեղնաշարի և մկնիկի։ Կառավարման կոճակները գտնվում են պատուհանի աջ կողմում, ինչը հարմար է օպերատորների մեծամասնության աճլիկների համար։ Հաճախ օգտագործվող հրամանները գունանշված են և գտնվում են աջից։ Վաճառքի պատուհանում աշխատանքի հետ ծանոթանալու համար գրանցենք մի քանի վաճառք։ Սկզբից լրացնենք ապրանքացանկը, դա կարելի է անել մի քանի եղանակով, այդ թվում գծիկավոր կոդ կարդացող սկաների օգնությամբ։ Եթե սկաներով չի լինում կարդալ, ապա կարելի է այս դաշտում մուտքագրել գծիկավոր կոդը և սեղմել համապատասխան հրամանը։ Նման ձևով նաև կարելի է մուտքագրել ապրանքի ներքին կոդը և սեղմել կոդ կոճակը։ Կարելի է խմբագրել ավելացված տողի քանակը կամ վաճառքի գինը։ Դրա համար անհրաժեշտ է մուտքագրել արժեքը և սեղմել հրամանը։ Մուտքագրենք երկու և սեղմենք քանակ կոճակը։ Քանակը նվազեցնելուց կամ վաճառքի գինը փոփոխելուց ստուգվում է հրամանի կիրառման իրավունքը։ Խմբագրենք թթվասերի գինը և դարձնենք 350 դրամ։ Եթե վաճառողին արգելված է այդ գործողությունը, ապա գալիս է մենեջերի իրավասության հաստատման պատուհանը։
Մենեջերը իր իրավասությունը կարող է հաստատել մագնիսական քարտը սարքի միջոցով անցկացնելով։ Հաճախորդի ներկայացրած կուտակային կամ զեղչի քարտը կարելի է կարդալ սկաներով կամ եթե վաճառողին թույլ է տրված, ապա մուտքագրել ստեղնաշարից։ Պատուհանի վերևի աջ մասում ցուցադրվում է քարտապանը։ Նախկին վաճառքներից կուտակված և տվյալ վաճառքից հաշվարկված բոնուսային միավորները։ Կուտակված միավորներից սպառենք 1000 դրամը։ Բոնուսային միավորների հաշվին մարումը կատարվում է մարել բոնուսով կոճակի օգնությամբ։ Վճարումները կարելի է ընդունել կանխիկ, ինչպես նաև բանկային քարտով։ Կանխիկ վճարման համար մուտքագրենք ստացվող գումարը և սեղմենք կանխիկ կոճակը։ Եթե դաշտը դատարկ է, ապա կոճակը սեղմելիս համակարգը կվերցնի վճարման ենթակա գումարը։ Հաճախորդին վերադարձվող մանրի գումարը կարելի է տեսնել հանրագումարների բաժնի ներքևում։ Ստացված գումարները մուտքագրելուց հետո սեղմենք տպել ՀԴՄ կտրոն կոճակը։ Վաճառքը կգրանցվի և կտրոնը կտպվի ՀԴՄ ֆիսկալ ռեգիստրում։ Վաճառքի պահին հաճախորդը կարող է հիշել, որ պետք էր գնել ևս մի ապրանք և վերադառնալ նրա ետևից վաճառքի սրա։ Վաճառողը կարող է համապատասխան հրամանով ժամանակավոր հետաձգել ընթացիկ կտրոնը և անցնել հաջորդ հաճախորդի սպասարկմանը։ Հաճախորդի վերադառնալուց հետո կարելի է շարունակել վաճառքը հրամանով հետաձգվածների ցանկից ընտրել անհրաժեշտ կտրոնը ավելացնել ապրանքը և ավարտել վաճառքը։ Եթե վաճառքը ձևավորելիս գնորդը մտափոխվել է և որոշել է ապրանքը չգնել, ապա անհրաժեշտ է հեռացնել այն սեղմելով գրանցված տողի աջ երզրում գտնվող կոճակը։ Եթե օպերատորին արգելված է հեռացնելը, ապա գալիս է մենեջերը իրավասության հաստատման պատուհանը։ Հաստատենք հեռացնելը մագնիսական քարտը սարքի միջով անցկացնելով։ Հեռացված տողը ապրանքացանկից չի անհետանում, պարզապես տողի վրա գիծ է քաշվում և կատարվում է հանրագումարների վերահաշվարկ։ Հետագայում հեռացված տողերի վերաբերյալ տեղեկությունը կարելի է վերլուծել։ Սեղմենք գրանցել կոճակը և ավարտենք վաճառքը։ Հերթափոխի ընթացքում հաճախորդները կարող են ապրանքների վերադարձ կատարել։ Տեսնենք, թե ինչպես կարելի է ձևավորել այն վաճառքի պատուհանում։ Վերադարձը կարելի է կատարել երկու եղանակով՝ վաճառքի փաստաթղթի հիման վրա կամ առանց վաճառքի հիմքի ուղակի գրանցելով վերադարձվող ապրանքները։ Ենթադրենք, հաճախորդը, ով գնել էր մեզնից ապրանքը, որոշեց այն ետ վերադարձնել։ Նա ներկայացրեց վաճառողին վերադարձի ենթակա ապրանքը պարունակող ՀԴՄ կտրոն։ Դաշտում մուտքագրենք կտրոնի համարը և սեղմենք վերադարձ հրամանը։ Համակարգը ավտոմատ կլրացնի վերադարձվող ապրանքների ցանկը։ Պատուհանի վերնագիրը կվերանվանվի վերադարձ և կդառնա կարմիր գույնի, իսկ վերադարձ կոճակը կվերանվանվի վաճառք։ Ցանկը պետք է խմբագրել և թողնել միայն վերադարձվող ապրանքները։ Հեռացնենք ավելորդ տողերը
և խմբագրենք վերադարձվող ապրանքների քանակը։ Վերադարձի ձևակերպումը ավարտելու համար մուտքագրենք վերադարձվող գումարը և սեղմենք տպել ՀԴՄ կտրոն կոճակը։ Փաստաթուղթը կգրանցվի և կտպվի վերադարձի ՀԴՄ կտրոն։ Հերթափոխի ավարտից հետո այն պետք է փակել համակարգում։ Դրա համար անհրաժեշտ է դուրս գալ վաճառքի պատուհանից հրամանների վահանակի ներքևում գտնվող ելք կոճակով և վաճառակետ Point of Sale աշխատատեղից կատարել հերթափոխի փակում հրամանը։ Սակայն հերթափոխը փակելուց առաջ վաճառող գանձապահին խորհուրդ է տրվում ՀԴՄ-ի միջոցով տպել Z հաշվետվությունը և համեմատել այն համակարգում գրանցված տվյալների հետ։ Եթե համակարգին միացված է ՀԴՄ, ապա Z հաշվետվությունը կարելի է տպել հետևյալ հրամանով. Թղթային ժապավենի վրա տպված տեղեկությունը համեմատենք հերթափոխի հաշվետվության տվյալների հետ, որը ձևավորենք համանուն հրամանով։ Ստուգումն ավարտելուց հետո կարելի է փակել հերթափոխը։ Հրամանը սեղմելուց համակարգը կպահանջի հաստատել փակումը։ Լրացուցիչ ցուցադրվում է հերթափոխի վերջում առկա կանխիկ գումարը։ Հաստատենք։ Հերթափոխը փակված է։ Այսպիսով ներկայացրեցինք ծառայություն 7 համակարգի վաճառակետ Point of Sales աշխատատեղը։ Շնորհակալություն ուշադրության համար։